Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ինժեներասակրավորական զորամասը տոնում է 29-ամյակը։ Տոնական միջոցառումների մեկնարկը տրվում է զորամասում տեղադրված բոլոր պատերազմներում զոհված սակրավորների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ։ Հոգեհանգստի արարողության միջոցառումից հետո խնկարկում եւ ծաղիկների խոնարում։ Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկես ձե արքայությունքո, Եղիցի կամքո, որպես եւ մեկ թողում մերոց պարտապանած։ Տարեդարձի տոնական միջոցառումը շարունակվում է արդեն շարահրապարակում։ Զինվորականների խրողթ հայացքների ներքո հրապարակ է բերվում զորամասի մարտական դրոշը։ Միտինգի եւ տոնական միջոցառմանը ներկա հյուրերի մեջ անհնար է չնկատել աշակերտների հետաքրքրական հայացքները։ Շատերն առաջին անգամն են զորամասում։ Այսօր հյուրի կարգավիճակով ապագա զինվորների համար օրը հիշարժան է։ Այսօր այդ միջոցառմանը մասնակցում են մեր դպրոցի աշակերտները, որոնք վաղվա մեր ապագա զինվորներն են։ Մենք ցանկանում ենք, որ մեր աշակերտները հիմիկվանից այսօրվանից ծանոթանան զինվորական գործին եւ զգան հայրենիքի ծառայության թանկ պատվավոր գործի մասին։ Սակրավորը սխալվելու իրավունք չունի, քանի որ նրա սխալը կարող է արժենալ ծառայակից ընկերների կյանքը։ 29 տարիների ընթացքում այս զորամասն անցել է փառավոր ուղի, հայոց բանակին տվել բանիմաց սակրավորներ, որոնք մեծ ներդրում են ունեցել հայոց բանակի հաղթանակների կերտման ճանապարհին։ Իզուր չի ասված, որ սակրավորը հաղթանակի ճանապարհ արդող փարոս է։ Նա արդում է ճանապարհը զինակից ընկերների և արգելքներ ստեղծում հակառակորդի համար։ Տոնական օրվա ամենասպասված պահը պատվոգրերի, կոչումների, շնորհակալագրերի ու շքանշանների հանձնման պաշտոնական արարողություններ։ Զորամասի հրամանատարի համար յուրաքանչյուր տարեդարձը հպարտության առիթ է։ Մարդն իր տարեդարձին և ուրախ է և տխուր, քանի որ մեծանում է, իսկ զորամասի տարեդարձը նշանակում է բարգավաճում, կայունություն և հայրենիքի ամրության խորհրդանիշ։ Այսօր մեր զորամասում տոն է, տոն, որը որ մենք նշում ենք մեր զորամասի 29-րդ տարեդարձը, բոլորս շատ ուրախ ենք, որ մենք ինքներս ծառայում ենք այս զորամասում։ Ես ուզում եմ շնորհավորեմ բոլոր ողջ անձնակազմին, շնորհավորում եմ զորամասում ծառայացներին, ովքեր որ ժամանակի ընթացքում ծառայել են մեր զորամասում, եւ ուզում եմ շնորհավորել նաեւ նրանց, ովքեր հետագայում ծառայելու են այս զորամասում։ Տոնական օրը եզրափակվում է զինվորական հանդիսավոր երթով։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։